Ախալքալաքի ագրոմիկս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն կազմակերպությունը արդեն 10 տարուց ավելի իր ծավալած գործունեությամբ նպաստում է մեր տարածաշրջանում գյուղատնտեսության ոլորտի զարգացմանը։ Տարեց տարի ընդլայնելով գործունեության շրջանակները, նշված կազմակերպության կողմից կարտոֆիլի էլիտար սորտեր են ներգրվում Գերմանիայից և այլ երկրներից, նաև յուրաքանչյուր սեզոնին համապատասխան անհրաժեշտ պարարտանյութեր և դեղամիջոցներ։ Ֆերմերներին և ցանկացած անձի տրվում է մանրամասն անվճար խորհրդատվություն։ Ագրոմիկս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն կազմակերպության տնօրեն Տիգին Անահիտ Թարլամազյանի կարծիքով այս տարի մեր տարածաշրջանում սպասվում է կարտոֆիլի բերքատվության բարձր տոկոս։ Մենք հաջող ելույթ ենք ունենում ձեր ստուդիայում, ու ասեմ, որ մի քիչ ընթացքը լավ է, այս տարի ավելի լավ է մեր մոտ, քանի որ մենք նոր խանութներ, նոր կետեր ենք բացել, ուրեմն երրորդ կետը բացինք մենք Դիլիսկա գյուղում, ունենք մի կետ, էլ չորրորդ կետը բացել ենք Նինոս Մինտայի շրջանում, ընդեղ էլ ունենք մի կետ, ու ասեմ, որ ընթացքը լավ է։ Մենք հաջող որ ելույթ ենք ունենում մեր արդադրանքի, մեր ուղությունները, ինչպեսի ուղություններով ենք աշխատում, նույն ձև ասեմ, որ մեր մոտ ավելի լավ այս տարի շատ զարգացումը ստացավ այն կարտոֆելի ներմուծման ընթացքը ու իրան ինչպես դրսևորեց այդ ցերմացուն մեր մոտ։ Ասեմ, որ շատ գերազանց է, մեր ֆերմերները շատ իրանք շատ գոհ են մեզնից մեր ցերմացուներով ու ինքա նամանավանդ երկրորդ տարվա բերքը շատ լավ արդյունք է տվել այս տարի։ Գերմանիայի Ֆրիցլանգե, հա, այդ կամպանիայից ներմուծած սերմերի մասին է խոսքը, ու այդ սերմացուները, որը մենք միշտ նշել էինք, այդ Էստրելան է, այդ Սաֆիան է, Դամարիսն է, Բերնադետեն է, այդ սերմերը, Ֆլորենցը շատ լավ արդյունքներ է տվել այս տարվա, երբ որ ինքը ադապտացիա անցավ մեր մոտ, մեր պայմաններին ընդելացավ, ու մեծ լավ, մեծ քանակությամբ բերքեր ենք մենք սպասելու այս տարվա մեր ֆերմերների մոտ։ Այդ մեր շատ պարզունքն է, մենք շատ լավ ենք զգում, որ մեր բերած, այսինքն սերմացուն իրան արդարացրեց այդ շատ լավ։ Ստեղամիջոցների սպասարկումը մեր մոտ շատ գերազանց է։ Հիմա ասեմ, որ այս մոմենտին, այս ներկա մոմենտին մեծ օրինակ բաներ, վիրուսային հիվանդություններ կան մեր շրջանում, նամանավանդ այսպիսի հիվանդություններ այսքան տարվա փորձ ունենալուց ես չեմ տեսի, այս տարի սարսափելի շատ էր հիվանդությունները, նամանավանդ այդպես կոչված չորնայ նոշկա հիվանդությունը շատ էր, հետո շատ մեծ տարածում ունի այս տարի ֆիտոֆթորան, ալտերնարիոսը, դրանով չգիտնալով ֆերմերները չեն իրանք բանանում, ախտահարում, դա դրամար իրանք շատ բաներ, վնասներ են կրում այդ ընթացքում, շատ վնասներ է կրվում։ Ֆիտոֆթորան այս տարի այնքան շատ է տարածված, որ հատուկ դեղամիջոցներ են պետք դրա համար, հիմնական սիստեմային սրսկումները, սիստեմային ու որակով դեղեր է պետք դրա համար, որպեսզի կանգառնեն, կանխել այդ հիվանդությունները, բերքը կիսով չափով վնասվում է, այդ մեծ վտանգ կբերվի, ճիշտ է, այս տարի շատ մենք բերք կսպասենք մեր մոտ, մեր շրջանում շատ բերքը լավ պիտի լինի, բայց այդ հիվանդության համար մենք բան ենք անում, որ շատ վնասներ կունենան ֆերմերները, անգիտակցաբար իրանց թվում է, որ պետք չէ ասենք ախտահանել, պետք չէ ասենք կիրառել այդ միջոցառումները, բայց չէ, անպայման պետք էր այդ անել, որպեսզի բերքը պաշտպանել, դեռ ուշել չի, ասեմ, դեռ ուշել չի, ընթացքը հիմա գնում է շատ։
Հա, ունենք այդ արդեն աշխատում ենք այդ ուղղություններով։ Որոգման համակարգի մենք բաներ ենք, հա, միջոցներ ենք բերում, այս խողովակներ, այդ բաներ, նասոսներ, տարբեր-տարբեր բաներ, զապչասեր, այդ բան վերաբերյալ, որ օգնենք ֆերմերներուն, որ իրանք ձեռք բերեին ու որոգեին։ Այս տարի շատ-շատ, ասենք, հողատարածքներ որոգվեցին մեր մոտ, քանի որ այդ որոգումը շատ մեծ նշանակություն ունի, մենք գիտենք, ու նույնիսկ ասեմ ձեզ, այս տարի դաժե մեր բանը, Պագոտն ու Սլովյաները այնքան լավն էին, որ ասենք այդքան ջրային, ասեն, հա, շատ լավ էին, դրա համար էլ այս տարի բերքը շատ մեծ կլինի, ես այդ գիտեմ, որ այդպես կլինի։ Ցանկանամ մեր ֆերմերներին, որպեսզի եւ լավ բերք ստանան ու լավ շուկայական կներով, բարձր կներով վաճառեն, որպեսզի շահույթները, իրանց մագարտակները ավելի բարձրացնեն։ Ագրոմիքս կազմակերպության վաճառասրահում ստեղծվել է ծառայության նոր բաժին, այն վերաբերվում է անասնապահության ոլորտին։ Նշենք, որ նման սպասարկման ծառայության անհրաժեշտությունը մեր բնակչությունը խիստ զգում էր։ Այս բաժնում եւս տրվում է մասնագիտական անհրաժեշտ խորհրդատվություն ոչ միայն ընտանի կենդանիների, նաեւ թռչունների, հավերի, բադերի, սագերի եւ այլն, ժամանակին պատվաստում է հուսափելու զանազան հիվանդություններից, համաճարակներից եւ անկումից։ Աշխատենք, պրոցեսը նորմալ գերտա, անասնապահականների վակցինաներն են, դեղերն են եւ այլն, նոր է սկսել, բայց հույս կար, երկար կուտկուտա էր ժողովրդին անասնապահության մեջ, ըմբ ոլ է մեր շրջան անասնապահականը, ժամանակը չսկուտա էր։ Ընդհանրապես որ պետության արդարանքը ու ինչպես կտուք բնակությանը։ Ընդհանուր առմամբ ինքը գերմանական ապրանքներ շատ է։ Ու գները լրիվությամբ զեղշ գներով է վաճարք անվում, նու հետագաղում տեսնենք ինչ կլինի, ինչ չլինի։ Իսկ ինչ կանով են բնակչությունը տեղյակ, ինչը կորա։ Հա, բնակչությունը նոր են սկսել, ոստե համարյա լրիվ իրենք կոյ, նու կուկան հացնենք ինչ է, ինչ ացվե, բացադրես կտոզիրով կան եվ արդեն, նու մարդիկ կո կերտան, պատահական տեղեր, մեդիկամենտներ չենք տա, լարիվ գնենք ու ժողովուրդը կոյելի, որովհետև նոր է բացվել, ու մեր փորձը շատ է։ Հա, լարիվ արդեն ամեն ինչ քիչ-քիչ ունենք, ամեն ինչ ունենք, եւ վակցինան, եւ անտիբիոտիկները, եւ դաբլետքանը լարիվությամբ արդեն ունենք, լարիվ։ Իսկ եղել է այդպես դեպքեր, որ կենդանիների հիվանդության ժամանակ ձեզի դիմեն անմիջապես, այո, եղել է, եղել են, եղել, գնացել, տեսել ենք, նշանակել ենք, նո մի քանի անգամ ես անձամբ ես հրսկել եմ, էլի անձամբ ես բուժել եմ, խոզերում, շներում, հղել եմ, չենք կովի բաներսել են, հեռու դեղերի չենք գնացել, որովհետև նոր է սկսվել, կորզի աշխատանքը նոր է սկսվել, մենք կուզենք ժողովրդին վերել, դեմ բոլը մեր փորձը շատ մեծ է։ Ասենք ընդհանրապես մեր տարածաշրջանում եզակի օրինակը նոր այս ուղությունով վակցինացումը առաջինն է, երևի առաջինն է, որովհետև համ վակցինաները, համ մեդիկամենտները, նորմալ վիճակում խլազենիկով բանով ապահոված, բերած, պատրաստված դրած են, առանց մեկ վախենալու գնան մեր կողմ վերցնել վակցինաները, սիճուկները։ Ամի կոնկրետ որպես մասնագետ ինչպիսի համաճարակություն ունի մեր այս հա ներգավիճակով մելքով հավերը ժանդախտը չման գոյություն ունի խաղակը։ Ռոժան, օրինակ, վերևի կեղերի ես գնացել տեսել եմ, էլ եմ երկուտեղ, ռոժան կա խաղակը, նո ռոժան բուժվող հիվանդություն է, նո բոլոր դեպքում ինքը համաճարակ է, իրան վակցինացիա մեր օպերացիաները ժամանակին պետք է լինի, կա խաղակը, ասենք, նո չումա բան, այստեղ կովերուն կով ժանդախտան, այլ չի հայտնաբերել, բոլոր դեպքերում մեր օպերացիաները անպայման էլի դե, միջոցառումները անպայման էլի դե, ճնազատիկ մեր գործը չէ, իրեն, հա, շրջանը ինքը որոշ նման բաները, նո, իսկ
որ բացվել է ակին օգուտ է Մեսեջյանի համար, շատ լավ օգուտ է, շատ լավ։ Եվ որպես մասնակետ ձեր խորհուրդը մեր բնակչությանը, ինչ կա խորհուրդ տալիք։ Խորհուրդը ժամանակին համաճարակը սկսավ, ժամանակին պետք է դիմել, ժամանակին, եթե համաճարակը սկսվավ, արդեն ուշ կլինի, թեթև հանգած մի ինչու պետք է դիմել ու իմանալ, ու ամենագլխավորը Սեջանում պետք է լինի լաբորատորիա, այդ լաբորատորիա, որ մի Աբխազիա, անպայման պետք է լաբորատորիա, ժողովուրդը չի դերսենք, նոր է բացվես ենք Աբխազիայում, ժողովուրդը չի դեր, լաբորատորիա անպայման պետք է, որովհետև ախսխա է լաբորատորիան, այստեղ մերկով չի աշխատի, ես երկու անգամ եղել եմ, գնացել, բացել եմ, օրգանները ասել եմ, բայց լաբորատորիա պետք է ասես կոնկրետ իրեն դիագնոզը տաս։ Փորձը ես եմ, փորձը ես եմ, գիտենք էլ խոզերը հավերում է, հավերում խոզերին ինչ չէ գարելա։ Նա բոլոր դեպքերում իմ մեծ բան է, թե շարունակվավ ունեցավ լաբորատորիա, լեջեմնիցավ, էդ լեջեմնի նորմալ կլինիկա, ամբուլատորիա, իմ մեծ ժողովրդի համար առաջի հերթին, որովհետև մեր անասնապահական երկիրը, ասված ոչ են, համաճարակը մեր, անգամ ես սրբետան եկա։